2019 թվականի պետական բյուջեի նախագծով նախատեսված է հատկացնել մի փոքր ավել 15 միլիարդ դրամից։ Ոլորտները, որոնք առանձնացրել ենք, հիմնական զարգացման ուղղությունները, հանդիսանում են մշակութային ժառանգության ծրագիրը, որի հատկացող բյուջեն մոտավորապես 3 միլիարդ դրամ է, արվեստների ծրագիրը 7.7 միլիարդ դրամ, կինեմատոգրաֆիայի ծրագիրը 815 միլիոն դրամ, գրքի և գրչության ծրագիրը 1 միլիարդ 740 միլիոն դրամ, մշակութային և գեղագիտական դաստիարակության ծրագիրը, մարզերի մշակութային զարգացման ծրագիրը, ազգային արխիվ ծրագիրը, ինչպես նաև փոքրամասնությունների, թերթերին և մշակութային միջոցառումների նախատեսվող ծրագրերը։ Սկզբունքները քիչ անց կներկայացնեմ որոշակի ցուցանիշներ, մի քանի ցուցանիշ և ներկայացնեմ բացատրություն, պարզաբանում, թե ինչու ենք հենց նման մոտեցում որդեգրել։ Մասնավորապես, եթե տեսնեք, կինեմատոգրաֆիայի ծրագիրը, ելակետային ցուցանիշը 32-ն է և այն մի փոքր նվազել է։ Պատճառն այն է, որ մեր կարծիքով ֆիլմ ոլորտում, ֆիլմ արտադրության ոլորտում շեշտադրումը պետք է անենք ոչ թե թվային ցուցանիշների վրա, այլ որակական ցուցանիշի, և այդ է պատճառը, որ սահմանափակ սուղ ռեսուրսների պարագայում անհրաժեշտություն է առաջանում մի փոքր նվազեցնել, բայց ունենալ ավելի որակյալ ֆիլմեր, ավելի որակյալ արտադրություն։ Ինչ վերաբերում է արվեստի տարբեր ոլորտներում նոր նախագծերի քանակին, ապա ելակետայինը մեզ մոտ 40-ն է և նախատեսում ենք 2019-ին թիրախայինը հասցնել 50-ին։ Մասնակցություն արվեստի, այստեղ նշեմ, որ հատուկ ուշադրություն դարձրել ենք կերպարվեստի ոլորտին, որովհետև նախկինում կերպարվեստը բավականին անտեսված է եղել և մեր կարծիքով ավելի մեծ ուշադրության կարիք ունի։ Մասնակցությունը արվեստի միջազգային նախագծերին 6-ից մենք նախատեսում ենք ավելացնել թիրախային ցուցանիշը հասցնել 18-ին։ Այստեղ նաև արխիվային հավաքածուների փորձակնության արժևորման արդյունքում նախատեսում ենք համալրում, որի ելակետային ցուցանիշը 26875-ն է, նախատեսում ենք ունենալ 30000-ը։ Ինչ սկզբունք ենք որդեգրել առհասարակ մշակելիս, հա, բյուջեն պլանավորելիս։ Նախ և առաջ այն գերակա ուղությունները, որոնք որպես ռազմավարություն սահմանել ենք մեզ համար, մասնավորապես մշակույթ և կրթություն զուգակցումը, մարզային ապակենտրոնացումը մշակութային ծրագրերի, մրցութային կարգի ներմուծում, ինչպես նաև պատմամշակութային հուշարձանների նկատմամբ հատուկ ուշադրությունը։ Այս առումով տարեկան կտրվածքով բյուջեում գրեթե փոփոխություն չկա, բացառությամբ այն գումարի, որը նախատեսված է մշակութային հաստատությունների և կրթական հաստատությունների ծրագրերի համար նախատեսված բյուջեին, դրանք ներառում են աբոնեմենտային համակարգը, քոարվեստը դպրոցում նախագիծը, որը մոտավորապես 450 միլիոնի լրացուցիչ գումար է պահանջելու մյուս տարվա համար։ Առանձնահատկություններից կարանձնացնեի, որ բյուջեյում առանձնացրել ենք, նախատեսել ենք ներառական ոլորտը, որը էլի նախկինում այդքան անտեսված է եղել, այսպես կարող եմ ասել։ Մարզային ծրագրերին է տրվում շատ մեծ նախապատվություն։ Նախկինում ասելով նկատի ունեմ 2018 թվականի բյուջեյով նախատեսված է եղել 56 միլիոն, մենք մյուս տարի նախատեսում ենք բարձրացնել այն մինչև 96 միլիոնի, այսինքն մոտավորապես 40 միլիոնով ավելանում է։ Բացի այդ, ամբողջ հանրապետությունով ընդհանրապես առհասարակ, բացի այս ցուցանիշը, ուրեմն մարզերի մշակութային զարգացման ծրագիրը կազմելու է մոտավորապես 270 միլիոն դրամ։ Սա բավականին մեծ ցուցանիշ է և ուրախ եմ, որ ֆինանսների նախարարությունը նաև մեզ է վերապահել այն պատասխանատվությունը, որով մենք կարողանանք սահմանել այս ամենը։ Գրադարանների և գրքերի համալրման հետ կապված մենք կրկնապատկեր ենք գրքերով համալրելու ցուցանիշը և այս տարի գրադարանները հաջորդ տարի նկատի ունեմ, 2019 թվականին գրադարաններն ունենալու են էլ ավելի մեծ համալրվածություն։ Դա ապահովելու ենք նաև որոշակի քաղաքականության փոփոխությամբ, որը որդեգրել է մշակույթի նախարարությունը։ Հուշարձանների պահպանության ոլորտում որևէ փոփոխություն դրամական առումով չկա, գումարային առումով 250 միլիոն դրամ է նախատեսված,
պայմանավորված է նրանով, որ իսկապես բյուջեում առանձնապես մեծ փոփոխություններ տեղի չեն ունեցել, հատկացումներ չեն եղել։ Պարզապես կատարել ենք վերաբաշխումներ։ Եվ վերաբաշխումները նշեցի արդեն ինչ ոլորտներում են։